Անուշ Հարությունյան, ֆոլկ վոկալիստ։ 60 նախաձեռնության խմբի անդամ։ Տեսնում եք, որ քաղաքացիներ են մոտենում առաջին անհրաժեշտության ապրանքներ են հա բերում։ Այո, դուք եք նախաձեռնում։ Այո, 60 նախաձեռնությունը 3 ազատության հրապարակում կազմակերպված հավաքի ժամանակ ներկաների հետ 100 պլյուս հոգի մարդիկ էին 3 մասնակցում, բոլորը հաստատեցին, որ համաձայն են, որպեսի այս ակցիան ձեռնարկենք, հիմա սպասում ենք, որ ըստ ցուցակի հրապարակված արդեն կմոտենան եւ հենց այստեղ ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց կհավաքվի առաջին անհրաժեշտության մթերքներ, պարագաներ եւ այլն։ Եվ երբ որ Բավարար քանակությամբ պարեն հավաքվի, արդեն կդիմենք ՄԱԿ-ին, որ իրենց դրոշներով ուղևորվի Արցախ ամբողջ բեռը։ Ինչ եք կարծում, ՄԱԿ-ի գրասենյակից կօգնեն հաճախորդներին։ Հույս ունենք ամեն դեպքում բոլոր լծակները, բոլոր այն ճնշումները, որոնք որ մենք կարող ենք իրականացնել, թե բարոյական, թե օրենքով նախատեսված, ամեն ինչ պիտի անենք, այնպես որ թող պատրաստ լինեն, եւ ուզում եմ խոսքս ուղղել նաեւ ՄԱԿ-ի գրասենյակի ազգությամբ հայ աշխատակիցներին, մենք իրենց վրա մեծ հույս ենք դնում ու հուսով ենք, որ իրենք կդնեն մի կողմ իրենց աշխատանքի հետ կապված որոշ խնդիրներ, որ կարող է լինեն, եւ կմիանան են մարդկանց, ում հանդեպ պատասխանատվություն պիտի զգան։